Հարգելի գործընկերներ, նախ Դաշնակցության գլխավոր բանաձևի վերաբերյալ պետք չի հայտարարություններ փնտրել, դա ձեր գործունեությամբ ապացուցվել է բազմիցս, կողմը լալով դեմ լինելու փաստը։ Եվ երեկ, օրինակ, պարոն Խաչատրյան, դուք պարոն Մխիթար Հայրապետյանին ասում եք, մենք ձեր ներկայացրած բոլոր նախագծերին միշտ կողմ ենք եղել, բայց ու ինչ որ բան եք շարունակում, եւ ընդամենը նախորդ նիստին, նախորդ քառօրյայի ժամանակ պարոն Հայրապետյանի զեկուցած նախագծի վերաբերյալ դուք հիշում եք, որ 20 րոպե ընդմիջում վերցրեցիք, որ գնաք քննարկեք, հետո փախաք։ Այդ նախագիծն էր, չէ՞։ Այդ նախագիծը, որը քննարկում էինք, դրանից հետո պետք է արտահերթ նիստ լիներ, որտեղ քննարկելու էինք խաղաղության վերաբերյալ հայտարարությունը։ Դուք 20 րոպե ընդմիջում վերցրեցիք, որ գնաք ու այդ նախագծի վերաբերյալ, ասենք, բան ունենաք, գաք դիրքորոշում հայտնեք, հետո փախաք գնացիք։ Այդ է կողմը լալով դեմը, դեմը լալով կողմը։ Ինչու եք գնում ընկնում սրա հետևից, նրա հետևից, Մարուխյանի հայտարարության հետևից, Պողոսի, ձեր գործունեության փաստական ապացույցն է դա։ Եվ այստեղ այսօրվա քննարկվող հարցի մասով էլի խնդիրը հայեցակարգային է, հարգելի գործընկերներ։ Դուք դեմ եք խաղաղության օրակարգին, դուք դեմ եք ապաշրջափակմանը, դուք դեմ եք ցանկացած լավ օրակարգի, ցանկացած լավ, եւ հիմա որ ասում եք, այ մենք կողմ ենք, որ բոլորը բացվեն միանգամից։ Եթե բոլորը չեն բացվում միանգամից, ուրեմն դուք դեմ եք։ Դուք փնտրում եք ոնց անենք, որ մի բան անենք, որ բան չանենք, էլի ձեր տրամաբանությունը էս է։ Հիշում եք Քոչարյանը իր ասուլիսում, որ ասում էր, այ Հայաստանը կարար սենց մի հատ բան առաջարկեր, հետո Ադրբեջանը կմերժեր եւ արդյունքում կստացվեր մերժող կողմը Ադրբեջանն է։ Բայց արդյունքում կստացվեր, որ խաղաղություն չկա, ապաշրջափակում չկա։ Էս է Քոչարյանը ինքը իր այդ բանում, ասուլիսում, հասկանալով թե չհասկանալով, մատնում է ձեր իրական նպատակադրումը եւ հայեցակարգը, որ նենց անենք, որ արդյունքում մերժվի։ Հիմա այդ մերժողը Հայաստանը կլինի, կասենք, դուք կգաք այս ամբիոնից կասեք, ահա Հայաստանը հնարավորություն կար խաղաղության, բայց մերժեց։ Մերժողը Ադրբեջանը կլինի, կգաք կասեք, այ տեսեք, որ Ադրբեջանը չէր ուզում խաղաղություն, իսկ դուք բան է, վարդագույն ակնոցներով հավատում եք Ադրբեջանի խոստումներին։ Այսքան բան, ժողովուրդ, դուք դեմ եք խաղաղության օրակարգին, դուք դեմ եք ցանկացած լավ օրակարգի, որը լավ է Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար, եւ դուք առաջնորդվում եք որքան վատ, այնքան լավ սկզբունքով։ Սա է ձեր քաղաքական ինքնությունը։